Այսպիսով շարունակում ենք եւ այժմ արդեն կանդրադառնանք extension-ներին, հավելումներին, որոնք որ կարող ենք տեղադրել Visual Studio Code ծրագրում եւ հեշտացնել մեր աշխատանքը։ Առաջին հավելումը, որին կծանոթանանք, դա live server հավելումն է։ Ենթադրենք մենք այս HTML ֆայլը ստեղծել ենք եւ ցանկանում ենք արդյունքը տեսնել բրաուզերում։ Դրա համար մենք կարող ենք այս ֆայլի վրա աջ քլիկ անել, այնուհետև սեղմել Reveal in File Explorer կամ Shift-Alt-R, ֆայլը կբացվի Explorer-ում եւ քլիկ անելով երկու անգամ այս ֆայլի վրա, այն կբացվի բրաուզերում։ Բայց կարող ենք մեր աշխատանքը ավելի հեշտացնել, տեղափոխվելով Extensions բաժին, այստեղ փնտրելով Live Server, ահա այդ extension-ը, քլիկ ենք անում վրան եւ այստեղից սեղմում ենք install։ Կարող ենք այս հատվածից նույնպես սեղմել install, իսկ ներքևում երևում է բնութագիր այս extension-ի, թե ինչպես է այն աշխատում։ Տեղադրելուց հետո ես տեղափոխվում եմ index.html file եւ այս ներքևի անկյունում ուշադրություն դարձրեք, հայտնվել է go live այսպիսի կոճակ։ Քլիկ անելով սրա վրա, մեր local host-ում կբացվի այս HTML ֆորմատի ֆայլը եւ կտեսնենք արդյունքը բրաուզերում։ Հաջորդ extension-ը, որը կդիտարկենք, վերաբերվում է հետևյալին, տեսեք։ Ես այժմ բացել եմ ինչ-որ ֆայլ PHP ֆորմատի, որտեղ գրված է HTML կոդ։ Երբ որ այս ֆայլում քլիկ եմ անում, օրինակ այս div-երից որևէ մեկի վրա, նշվում են բոլոր div-երը, որը որ անհարմարություն է ստեղծում։ Իսկ HTML ֆայլում, երբ որ քլիկ ենք անում, օրինակ մի p tag-ի վրա, մյուս p tag-ը չի նշվում։ Սա խախտվում է միայն այս պարագայում, երբ որ HTML ֆորմատի չի ֆայլը, բայց HTML կոդ է գրված։ Մենք սա կարող ենք շտկել հետևյալ եղանակով, տեղափոխվելով Settings, փնտրելով Highlight, այստեղ կա Editor Occurrences Highlight, այսպիսի կարգավորում։ Եթե սա անջատենք, այնուհետև ստուգենք, կտեսնենք, որ ոչինչ չի նշվում։ Նույնն էլ HTML ֆայլում, բայց երբեմն մեզ սա կարող է պետք գալ, երբ որ նշում ես բացվող թեգը, փակվող թեգը նույնպես նշվի, որը հեշտացնում է մեր աշխատանքը, կոդում ավելի հեշտ են կողմնորոշվում եւ արագ, որpիսի դա աշխատի եւ այս ֆայլում եւ HTML ֆայլում, մենք կարող ենք հավելյալ տեղադրել extension։ Extension-ը, որի միջոցով այս հարցը կլուծենք ավելի նպատակահարմար եղանակով, կոչվում է highlight matching tag։ Ահա այդ extension-ը, տեղադրենք այն եւ այստեղ բնութագրում երևում է նրա հնարավորությունները, նաեւ կարգավորումները, թե ինչ կարող ենք անել։ Այժմ տեղափոխվենք որևէ ֆայլ եւ ստուգենք։ Նշում եմ այս div-ը եւ ընդգծվում է նրա փակվող div-ը, բայց դեղին գույնով, սա միգուցե անհարմարություն առաջացնի։ Դրա համար մենք կարող ենք փոփոխել այս գույների հետ կապված կարգավորումները, ինչպես դա նշված է extension-ի բնութագրում։ Ես կլոնավորում եմ այս կոդը, այժմ սա է աշխատում underline yellow, այսինքն անունը ընդգծվում է դեղին գույնով նշված թեգի, թե բացվող, թե փակվող։ Տեղափոխվենք մեր settings.json ֆորմատի ֆայլ։ Եվ այստեղ տեղադրենք այդ կոդը։ Պարզապես մեզ այստեղ պետք կլինի արդեն ոչ թե underline նշել, այլ highlight կարգավորումը նշել, որը վերաբերվում է ֆոնային գույնին։ Ես այստեղ նշել եմ սպիտակ գույն 0.1%-ով թափանցիկ։ Այժմ պահպանում եմ մեր setting-ների ֆայլը եւ տեղափոխվենք այստեղ ու դիտարկենք։ Նկատում ենք, որ այս եղանակով է ընդգծվում, այլ ոչ թե դեղին գծով։ Բացի դրանից երբեմն նաեւ հարկավոր է լինում մի քանի այլ կարգավորումներ փոխել, մեզ համար հնարավորինս հարմար դարձնելու նպատակով syntax highlight ասվածագունային կարգավորումները։ Օրինակ, երբ որ նշում ենք այս հատվածը, այս բացվող նշանը, փակվող նշանը նույնպես ընդգծվում է, բայց եզրագծի միջոցով։ Եթե այս նույն տրամաբանությամբ, այսինքն ֆոնային գույնի միջոցով ընդգծվեր, ավելի հարմար կլիներ։ Իմ դեպքում ես դա փոխում եմ։ Ծրագրի դոկումենտացիայի էջում կա դրա մասին ինֆորմացիա, թե ինչպես կարող ենք փոփոխել։ Այստեղից ես այս նույն կոդը հավաքում եմ մեր setting-ում, ահա այն, եւ այստեղ թողել եմ մեկնաբանություններ, թե որ ավելացված կոդը ինչին է վերաբերվում։ Օրինակ, սա այդ ընդգծման գունային կարգավորումներն են, թե ինչ գույներով ընդգծվի։ Ես նշել եմ background color, այսպիսի գույն, եւ նշել եմ border color ամբողջությամբ թափանցիկ։ Արդյունքում ստանում ենք այսպիսի արտաքին տեսք։ Ես ամեն դեպքում մեր settings.json ֆորմատի ֆայլը կտեղադրեմ հավելյալ ֆայլերում, որպեսզի վերջում դուք կարողանաք
այն ներբեռնել եւ տեսնել բոլոր կարգավորումները, որոնք որ նշել ենք կուրսի ընթացքում։ Այժմ դիտարկենք այնպիսի մի extension, որը հեշտացնում է աշխատանքը HTML կոդ գրելու ժամանակ։ Այդ extension-ը կոչվում է auto rename tag, ահա այն։ Սեղմում ենք install, տեղափոխվում ենք այստեղ եւ սա դարձնում ենք div։ Ուշադրություն դարձրեք, փակվողն էլ փոփոխվեց։ Սա եմ փոխում, դարձնում եմ p, բացվողն էլ փոփոխվեց։ Երբ որ մենք տեղափոխվում ենք extension-ների բաժին, այստեղ երևում են installed խմբում այն extension-ները, որոնք արդեն տեղադրել ենք։ Եթե այս կամ այն extension-ի համար պետք լինի փոփոխել որոշակի կարգավորումներ, դրանք կարող եք գտնել տվյալ extension-ի բնութագրում։ Իրականում շատ extension-ներ կան, մենք դրանք բոլորը չենք դիտարկի, կարևորը սովորեցինք extension-ը աշխատել։ Այժմ դիտարկենք եւս մի քանի extension եւ այդքանով եզրափակենք extension-ների թեման։ Օրինակ, եթե ես այստեղ տեղադրեմ img tag դրա ուղղությունը այժմ նշենք, եթե ոչ մի extension դրա համար տեղադրված չի, այստեղ հայտնվում է այսպիսի պատուհան, սեղմելով follow link, բացվում է այդ նկարը հենց VS Code-ում եւ այսպես կարողանում ենք տեսնել, մոտիկացնել, հեռացնել, այսինքն zoom անել, բայց երբեմն հարմար է, երբ որ մկնիկի սլաքը այստեղ պահելով երևա պատկերը, թե ինչ նկար է օգտագործվել, թե HTML կոդում, թե CSS։ Դրա համար extension-ների բաժին ենք տեղափոխվում եւ փնտրում ենք image preview։ Այդ extension-ը տեղադրում ենք եւ ուշադրություն դարձրեք համ այս ձախ հատվածում երևած պատկերը օգտագործված եւ երբ որ պահում ենք մկնիկի սլաքը երևում է համ պատկերը, համ նրա չափսերը։ Կարողանում ենք նաեւ բացել folder-ում մեր համակարգչում, որտեղ որ գտնվում է այդ պատկերը։ Եվ այսպես ավելի հարմար է աշխատել։ Հաջորդ extension-ը կոչվում է CSS Peak, որը մեզ հնարավորություն է ընձեռում մեր կլասների ID-ների հետ աշխատել արդյունավետ։ Օրինակ, եթե մենք main CSS ֆայլում այժմ ստեղծենք ինչ-որ test class եւ HTML ֆայլում ցանկացած էլեմենտի համար փորձենք ավելացնել այդ test class-ը ու այստեղ գրենք ինչ-որ կանոններ, ենթադրենք color green օրինակի համար։ Այժմ մեզ հարկավոր է փակել եւ նորից բացել ծրագիրը եւ որոշ extension-ների ժամանակ մենք պետք է փակենք եւ բացենք նորից ծրագիրը, որպեսզի extension-ը աշխատի։ Ես փակեցի, բացեցի, դուք էլ արեք եւ այժմ alt ստեղնը սեղմած երբ որ պահում ենք սրա վրա երևում է թե ինչ CSS կանոններ են գրված նրա համար եւ այդ կարգավիճակում alt ստեղնը սեղմած կլիկ անելով մենք տեղափոխվում ենք CSS file անմիջապես այն տողը որտեղ որ այդ կանոնները գրված է կարող ենք սեղմել նաեւ F12 եւ նույնպես կտեղափոխվենք Alt Control կլիկ անելու դեպքում կբացվի աջ կողմում split արած կարգավիճակով սա էլ է հարմար աշխատանքի ժամանակ հաջորդ extension-ը այստեղ որոնման արդյունքներում նույնիսկ երևում է այսպես է այն կոչվում IntelliSense for CSS class names in HTML սա տեղադրենք այժմ եւ փորձենք օգտագործել այս նույն test class-ը ստեղծենք p tag որի համար class եւ այստեղ ուշադրություն դարձրեք հայտնվեց այսպիսի նշան CSS class-is catched եթե մենք կլիկ անենք այն բոլոր ֆայլերը նորից կընթերցի այս extension-ով կֆիքսի կքեշավորի դրանից հետո արդեն գրեցի t եւ բերեց test-ը եթե մենք ունենանք մեր CSS ֆայլում օրինակի համար main class որի համար նշած է օրինակ կապ չունի ինչ հատկություն ձևի համար նշենք ինչ-որ գույն ենթադրենք եւ այժմ տեսեք միանգամից արդեն առանց ոչինչ մուտքագրելու բերեց այս main class-ը որը գրված է CSS ֆայլում այս եղանակով կրկին մեր արդյունավետությունը կարող ենք բարձրացնել կա նաեւ հակառակ գործողության համար նախատեսված extension այսինքն երբ որ մենք HTML-ում ենք ստեղծում class-ը CSS-ում դա արդեն բերի ցանկով HTML to CSS auto completion-ը տեղադրում ենք այժմ այստեղ ստեղծում եմ ինչ-որ տերմինալ օրինակ այսպիսի class տեղափոխվում եմ main CSS մուտքագրում եմ get եւ արդեն ցանկում բերում է նաեւ դա սա նույնպես գործը հեշտացնում է հիմնականում ես շատ եմ նշում այսպիսի
extension-ներ HTML CSS-ի համար, որովհետև կարծում եմ, որ ավելի շատ այս կուրսը դիտում են սկսնակները եւ հատկապես սկսնակներին է պետք ուղղորդել, հատկապես HTML եւ CSS-ի հետ կապված, որովհետև այդտեղից է սկսում ամեն ինչ վեբ ոլորտում։ Կան extension-ներ, որոնք նախատեսված են minify անելու համար։ Սովորաբար JavaScript եւ CSS ֆայլերն են պետք լինում minify անել։ Այդպիսի extension-ներ իրականում շատ կան, կա առանձին միայն CSS-ի համար, կա առանձին միայն JS-ի համար, ու նույնն էլ կան հակառակը beautify-ը, թե փնտրենք կրկին, կարելի է գտնել թե JS-ի, թե CSS-ի համար եւ այլն։ Սա էլ երբ որ minimize կարգավիճակից ցանկանում ենք բացել կոդը եւ դարձնել այս կառուցվածքով։ Գոյություն ունի նաեւ auto prefixer, որը որ ավտոմատ prefix-ներն է տեղադրում, ինչպես տեսնում եք այս հատվածում։ Օրինակ կամ բրաուզերներ, որոնք WebKit կամ Moz այդ prefix-ներով են սպասարկում այս կամ այն CSS հատկությունները, դրանք իհարկե կարող եք տեսնել նաև can I use.com վեբկայքում եւ այս auto prefixer extension-ը թույլ է տալիս ավտոմատիզացնել process-ը։ Իսկ գունային համադրություններից, եթե մենք սեղմենք Ctrl+Shift+P, բացվում է ունիվերսալ այս հրամանի դաշտը, որտեղից մենք ցանկացած կարգավորում կարող ենք գտնել եւ փոփոխել։ Preferences color themes-ը վերաբերում է գունային համադրություններին։ Այստեղ առկային այն գունային համադրությունները, որոնք ի սկզբանե տեղադրված են ծրագրում, բայց եթե մենք ցանկանում ենք ինչ-որ այլ գունային համադրություններ տեղադրել, իմ դեպքում ես օգտվում եմ one dark atom-ի այս գունային համադրությունից, տեղադրենք այն եւ այստեղից ընտրում եմ one dark brown օրինակի համար։ Այսպիսի արտաքին տեսք է երևում եւ եթե ցանկանում ենք փոխել Ctrl+Shift+P սեղմելով, տեղափոխվելով այստեղ, կարող ենք ընտրել օրինակ այս մյուս տարբերակը, որը այդ նույն extension-ի մեջ է ներառված։ One dark pro darker ենթադրենք։ Ես սա եմ հիմնականում օգտագործում, դուք կարող եք նայել ձեր հարմարությանը եւ շատ ու շատ այլ extension-ներ գունային համադրությունների համար նույնպես հասանելի են։ Ես ամեն դեպքում հավելյալ ֆայլերում կտեղադրեմ հղում վեբկայքի, որտեղ նշված է ամենատարածված եւ ամենաշատ կիրառվող գունային համադրությունները, կարող եք տեսնել եւ ընտրել։ Մնացած extension-ները էլ չեմ տեղադրում, որոնք ցույց տվեցի, որպեսզի շատ ժամանակ չկորցնենք դրա վրա, արդեն կարող եք ինքնուրույն extension-ների հետ աշխատել, կարծում եմ։ Այսքանով եզրափակում ենք extension-ների թեման, կշարունակենք հաջորդ վիդեո դասից։